Եկեք մեր Աստվածաշնչերում բացենք Ղուկաս ավետարանի 24-րդ գլուխը։ Մենք սկսեցինք ուսումնասիրել առաջին 12 համարները, որ Ղուկասի մոտեցումն է Հիսուս Քրիստոսի հարությանը։ Ես ուզում եմ կարդալ այդ համարները ձեզ համար, որպեսզի ուսումնասիրելիս դրանք ձեր մտքում լինեն։ Ղուկաս 24-րդ գլուխ, սկսած առաջին համարից։ Արդ շաբաթվա առաջին օրը, վաղ առավոտյան, նրանք եկան գերեզման, բերելով այն խնկերը, որ պատրաստել էին, եւ նրանց հետ ուրիշներ էլ կային։ Եվ նրանք քարը գերեզմանից հեռու գլորած տեսան։ Եվ ներս մտան ու Տեր Հիսուսի մարմինը չգտան։ Եվ եղավ, երբ նրանք խիստ տագնապած ու անհանգստացած նայում էին, ահա նրանց մոտ կանգնեցին փայլուն հագուստով երկու մարդիկ։ Երբ նրանք ահով լցված իրենց երեսները խոնարհեցրին դեպի գետինը, այդ մարդիկ ասացին նրանց. «Ինչու եք կենդանին մեռելների մեջ փնտրում։ Նա այստեղ չէ, այլ հարություն է առել, հիշեցեք, թե նա ինչ ասաց, երբ ձեզ հետ էր դեռ Գալիլեում, ասելով, թե պետք է մարդու որդին մեղավոր մարդկանց ձեռքը մատնվի, խաչվի եւ երրորդ օրը հարություն առնի։ Նրանք հիշեցին նրա խոսքերը եւ գերեզմանից վերադառնալով այս բոլորը պատմեցին 11-ին ու մյուսներին։ Նրանք էին Մարիամ Մագդաղենացին, Հովհաննան, Հակոբոսի մայր Մարիամը եւ նրանց հետ ուրիշներ, որոնք այս ամենը պատմեցին առաքյալներին, բայց նրանց խոսքերը համարվեցին դատարկ խոսքեր ու նրանց չհավատացին։ Իսկ Պետրոսը ելավ ու վազեց դեպի գերեզմանը, կռանալով ներս նայեց եւ միայն կտավները տեսավ առանձին դրված ու պատահածի մասին մտորելով գնաց։ Սա Ղուկասի պատմությունն է հարության վերաբերյալ։ Այդպիսի պատմություն ունի նաև Մատթեոսը, Մարկոսը եւ Հովհաննեսը, որովհետեւ Տեր Հիսուսի հարությունը ընդամենը քրիստոնեական գաղափար չէ, այն կենսական ճշմարտություն է։ Իրականում առանց Հիսուս Քրիստոսի հարության քրիստոնեություն չկա։ Տեր Հիսուսի հարությունը նրա պատմության եզրափակումը չէ, Քրիստոսի կյանքի վերջաբանը չէ, այլ նրա կյանքի նպատակն է, նրա կյանքի նպատակակետը, նրա կյանքի վերջնական նպատակը։ Եկեղեցին միշտ հասկացել է դա։ Իրականում եկեղեցին դա հասկացել է սկսած հենց հարության օրվանից, որովհետև դրանից հետո եկեղեցին որոշեց մեկտեղ հավաքվել հենց Կիրակի օրը, որ շաբաթվա առաջին օրն էր, այն նույն օրը, երբ Հիսուսը մեռելներից հարություն առավ, որպեսզի հիշատակեին նրա կյանքի ամենակարևոր իրադարձությունը, ինչպես նաև ողջ մարդկության պատմության ամենակարևոր իրադարձությունը։ Եկեղեցին չորոշեց հանդիպել ուրբաթ օրը, այլ եկեղեցին որոշեց հանդիպել հատկապես Կիրակի օրը։ Հարությունը Քրիստոսի մահվան աստվածային մեկնաբանությունն է։ Հարությունը խաչի վրա կատարած նրա գործի աստվածային վավերացումն է։ Առանց հարության խաչը անիմաստ է, քանի որ այն վավերացված չէ, այն արդարացված չէ, հաստատված չէ, բայց երբ Աստված Հիսուսին մեռելներից հարություն տվեց, հաստատեց, վավերացրեց ու արդարացրեց այն փաստը, որ նա իրոք խաչի վրա իր մարմնում կրեց մեր մեղքերը, դրանով իսկ բավարարելով Աստծո արդարադատությունը, առանց հարության խաչը անիմաստ է, ընդամենը հերթական մահ։ Հարությունը այլ բան է, ամեն բան է։ Հարությունը բացատրում է ավետարանի եւ ողջ փրկagorցության մեծ պատճառը։ Ավետարանի նպատակը միայն այն չէ, որ մենք ունենանք մեղքերի թողություն։ Ավետարանի նպատակն այն է, որ մենք ունենալով մեղքերի թողություն մտնենք հավիտենական կյանք եւ ապրենք երանության մեջ, հավիտյան, կատարյալ սրբության եւ ուրախության մեջ, փառավորված, ֆիզիկապես հարություն առած մարմիններով։ Մարմնական հարությունը առանձնահատուկ է քրիստոնեության համար, մարմնական հարությունը կենսական է քրիստոնեության համար, քրիստոնեության ավետարանի նպատակը քեզ այստեղի դժվարություններից ազատելու համար չէ, բացարձակապես ոչ մի նման բան։ Քրիստոնեության ավետարանը չի ասում, որ քո հոգին հավիտենության մեջ անիրական ձևով սավառնելու է։ Քրիստոնեության ավետարանը չի ասում, որ մենք ապրելու ենք միայն հոգով, այն նաև չի ասում, որ Քրիստոսն ապրում է միայն հոգով։ Քրիստոնեության ուղերձն այն է, որ Հիսուս Քրիստոսը
գերեզմանից դուրս եկավ փառավորված ֆիզիկական մարմնով, որ ինչ որ ձևով նման է այն մարմնին, որ մենք հիմա ունենք, միայն թե զուրկ այն ամենից, ինչ մեղսալից է, մահկանացու, եւ որ մի օր մենք էլ նրա փառավոր մարմնի նմանությամբ մարմին կստանանք, եւ այդ մարմնական հարության տեսքով կապրենք հավիտյան։ Սա է քրիստոնեության ուղերձը։ Սա չի հանդիսանում աշխարհի մյուս կրոնների ուղերձը։ Բուդդիզմի մեջ հարություն չկա, հինդուիզմի մեջ մարմնական հարություն չկա, ընդամենը վերամարմնավորում, այն էլ ուրիշ տեսքով։ Քրիստոնեությունը սովորեցնում է մարմնի հարության մասին, եւ դա է փրկagorցության նպատակը, որպեսզի մենք փառավորված մարդկային մարմնով հավիտյան ապրենք մեր փառավորված Քրիստոսի հետ եւ ծառայենք նրան, պաշտենք նրան ուրախությամբ ու խաղաղությամբ։ Քրիստոնեությունը ֆիզիկական հարություն է խոստանում։ Փառք Աստծուն, որ մեր մարմինները կտարբերվեն մեր այս ներկա մարմիններից։ Այն չի լինի մահկանացու, այն չի լինի մեղսալից կամ չար, այն չի լինի անկատար, այլ կլինի ֆիզիկական մարմին, սակայն փառավորված։ Դուք կարող եք ասել, ինչ օրինակ ունենք դրա համար։ Տեր Հիսուսի փառավորված մարմինը, այն կարելի էր տեսնել, կարելի էր դիպչել, դրա վրա մնացել էին սպիները։ Հիսուսը կերավ, քայլեց, խոսեց, մտածեց, լսեց։ Նա այդ մարմնի մեջ վարվում էր այնպես, ինչպես մյուս մարդիկ, որ այդտեղ էին։ Հարության կարևորության մասին եկեք լսենք Պողոս առաքյալի խոսքը, որ առաջին Կորինթացիս 15-րդ գլխի 14-րդ համարում է. Եթե Քրիստոսը հարություն չի առել, ուրեմն մեր քարոզչությունը ունայն է եւ ձեր հավատը զուր։ Եթե Քրիստոսը մարմնապես հարություն չի առել, ուրեմն բոլոր ավետարանների քարոզչությունը անիմաստ է, որ նշանակում է, որ նոր կտակարանը անիմաստ է, որովհետեւ ավետարանի առաջին պատգամը հենց դրա մասին էր։ Առանց հարության չկա քրիստոնեություն, ընդհանրապես չկա։ Եթե Քրիստոսը հարություն չի առել, ուրեմն մեր քարոզչությունը ունայն է եւ ձեր հավատը զուր, ու մենք էլ դառնում ենք Աստծո սուտ վկաները, քանի որ Աստծո մասին վկայություն տվեցինք, թե Քրիստոսին հարություն տվեց, որովհետեւ եթե մեռելները հարություն չեն առնում, ուրեմն Քրիստոսն էլ հարություն չի առել, եւ մենք քրիստոնեություն չունենք, եւ մեր քարոզչությունն էլ սուտ է եւ խաբեություն, բայց հիմա Քրիստոսը մեռելներից հարություն է առել, 20-րդ համարը, ննջեցյալների առաջին պտուղը, եթե Քրիստոսը հարություն չի առել, նոր կտակարանին հավատալու բան չկա, Քրիստոսի մասին քարոզչությանը հավատալու բան չկա, սակայն նա հարություն է առել, եւ հենց սա է քրիստոնեության ուղերձը։ Դրա համար զարմանալի չէ, որ բոլոր 4 ավետարաններն էլ խոսում են հարության մասին։ Նրանք պատմում են այդ աշխարհացունց ու անզուգական իրադարձության մասին, որ Հիսուսի կյանքի ամենակարևոր, ամենաանհրաժեշտ ու ամենակարկառուն իրադարձությունն է։ Մենք շատ ժամանակ ենք տալիս խաչին եւ իհարկե այդպես էլ պետք է անել, սակայն հարությունն է, որ վավերացնում է խաչը, եւ այսպիսով բոլոր 4 ավետարանները արձանագրում են հարությունը։ Գործք առաքելոց գիրքը արձանագրում է հարության քարոզչության պատմությունը, երբ առաքյալները, մարգարեները, քարոզիչները, միսիոներները գնացին քարոզելու Հիսուս Քրիստոսի հարությունը, որ նա ֆիզիկապես հարություն է առել մեռելներից, եւ որ նրան հուսացողները նույն ձևով հարություն են առնելու։ Առաքելական թղթերը հետևում են գործք առաքելոցին եւ բացահայտում, բացատրում, ցույց են տալիս հարության հետևանքները, թե ինչ է այն նշանակում, ինչպես պետք է այն հասկանալ, ինչպես պետք է այն կիրառել կյանքում։ Հայտնության գիրքը նոր կտակարանը եզրափակում է կուլմինացիայով, ցույց տալով, թե որտեղ ենք մենք լինելու մեր հարյալ մարմիններով նոր երկնքի ու նոր երկրի փառքերի մեջ, որ հաստատվելու է հարությալ Քրիստոսի կողմից։ Այսպիսով, երբ նայում ենք նոր կտակարանին, այն խոսում է հարության մասին։ Նախքան հարությունը Հիսուսն ասաց, որ այն տեղի էր ունենալու, հետո դա տեղի ունեցավ, հետո այն քարոզվեց, հետո այն բացատրվեց ու կիրառվեց եւ վերջնականապես ամբողջացավ հայտնության գրքում։ Հարության վերաբերյալ 4 արձանագրություններին նայելիս նոր կտակարանի այդ 4 պատմական արձանագրություններին՝ Մատթեոսի, Մարկոսի, Ղուկասի եւ Հովհաննեսի
Քրիստոսի կողմից ես ուզում եմ որ հասկանաք, որ այդ արձանագրությունների մեջ կա մի բան, որ ես կանվանեի ծածուկ ներդաշնակություն, դա ավելի շուտ ներքին ներդաշնակություն է, քան բացահայտ ներդաշնակություն, եւ դա գալիս է մեզ ասելու, որ չկա ոչ մի պայմանավորվածություն, որ ինչ որ հանձնաժողով չի նստելու ասել, մենք 4 տարբեր արձանագրություններ ունենք եւ պետք է կապենք մեկը մյուսի հետ, որպեսզի դրանք ճշմարիտ համարվեն։ Այլապես մարդիկ կասկածի տակ կդնեն դրանց իսկությունը։ 4 ավետարանների մեջ կա բնական ու սքանչելի բաղկացուցիչ, որ յուրաքանչյուր գրող գրում է իր ուրույն տեսակետից, Սուրբ Հոգու առաջնորդությամբ եւ տվյալ իրադարձության վերաբերյալ իր ընկալմամբ, որ շատ բնական է եւ անձնական, սակայն միևնույն ժամանակ կա թաքուն մի ներդաշնակություն, որով մենք միահուսում ենք դրանք իրար ընկալման կատարյալ պատկեր ստանալու համար։ Ավետարանիչներից յուրաքանչյուրն ունի իր ուրույն շեշտադրումները եւ դրանցից յուրաքանչյուրը ընդգծում է հարության այն մանրամասները, որոնք հատուկ են միայն իրեն, սակայն բոլորն էլ համաձայն են 4 ճշմարտությունների վերաբերյալ։ Նրանք ընդգծում են 4 բաներ, որոնք ծայրահեղ անհրաժեշտություն են հարության փաստերի եւ դրանց իսկության վավերացման համար։ Դրանցից մեկը դատարկ գերեզմանն է։ Նրանք բոլորն էլ խոսում են դատարկ գերեզմանի մասին։ Սա շատ կարևոր է որպես փաստարկ, որ Քրիստոսը կենդանի է։ Նրանք բոլորն էլ խոսում են հրեշտակային վկայության մասին։ Նրանք բոլորն էլ պատմում են այն փաստի մասին, որ հրեշտակները աստվածային պատգամ էին բերել, բացատրելով, թե ինչ էր տեղի ունեցել։ Նրանք բոլորն էլ նշում են այն կանանց վկայությունն ու խոսքերը, որոնք իրենց աչքերով տեսել էին հարություն առած Քրիստոսին, հպվել էին նրան, խոսել էին նրա հետ, եւ նրանք բոլորն էլ նշում են առաքյալների անհավատությունը։ Գերեզմանի դատարկությունը, հրեշտակների վկայությունը, կանանց վկայությունը եւ առաքյալների անհավատությունը, ահա իրական հարության 4 առանցքային փաստերը։ Հիմա եկեք հետ գնանք ու համառոտ վերանայենք առաջին երկուսը, որոնք մենք նայեցինք անցյալ անգամ։ Համար 1. Գերեզմանի դատարկությունը։ Եկեք նայենք տեքստին։ Արդ շաբաթվա առաջին օրը վաղ առավոտյան նրանք եկան գերեզման։ Նրանք, այսինքն կանայք, ինչպես հետո ավելի հստակ երևում է 10-րդ համարում։ Նրանք էին Մարիամ Մագդաղենացին, Հովհաննան, Հակոբոսի մայր Մարիամը եւ նրանց հետ ուրիշներ։ Մարկոս 16:1-ը նրանցից մեկին անվանում է Սողոմե։ Նրանք գուցե 6-7 հոգի էին կամ ավելի։ Դուք հիշում եք, որ նրանք նաև խաչի մոտ էին Հիսուսի խաչելության ժամանակ։ Նրանք այնտեղ կանգնած ապշահար, լուր դիտում էին, թե ինչպես էր Հիսուսը մահանում։ Եթե դուք հետ գնաք 23-րդ գլուխը, նրանք նաև այնտեղ էին, երբ Հիսուսին թաղում էին 55-րդ համար։ Եվ այն կանայք էլ, որ Գալիլեայից էին եկել, գնացին նրա Հովսեփ Արիմաթեացու հետևից, տեսան գերեզմանը, թե ինչպես նրա մարմինը դրվեց այնտեղ։ Նրանք տեսել էին Քրիստոսի մահը։ Նրանք տեսան, թե ինչպես էր նա մահանում։ Նրանք այնտեղ են, երբ զինվորները չկոտրեցին Հիսուսի ոտքերը, այլ խոցեցին նրա կողը, որտեղից արյուն եւ ջուր դուրս հորդեց։ Նրանք այնտեղ են, երբ նրան թաղեցին։ Նրանք նաև տեսել էին, թե ինչպես Նիկոդեմոսը հայտնվելով 100 լիտրի չափ զմուրսի հալվեի խառնուրդ բերեց եւ դրեց նրա մարմնի վրա, որպես Քրիստոսի հանդեպ իր սիրո վկայությունը, եւ նրանք որոշեցին, որ չեն կարող թույլ տալ, որ այդ երկու մարդիկ, Հովսեփն ու Նիկոդեմոսը, որ մինչեւ այդ գաղտնի աշակերտներ էին, իրենցից ավելին անեն։ 23-րդ գլխի 56-րդ համարն ասում է, որ վերադառնալով նրանք խունկեր ու յուղեր պատրաստեցին։ Հիշեք, որ Հիսուսը գերեզման էր դրվել ուրբաթ օրը, որից հետո նրանք գնացին տուն։ Նրանք ընդամենը 1-2 ժամ ունեին նախքան ժամը 6-ին շաբաթը կսկսեր, որպեսզի հասցնեին անուշահոտություններ պատրաստել, քանի որ շաբաթ օրը չէր կարելի որևէ բան անել, որևէ գործ անել։ Նրանք այդպես էլ արեցին եւ պատրաստ են, որպեսզի կիրակի օրը, երբ շաբաթ արդեն ավարտված լիներ, վաղ առավոտյան դրանք բերեին ու դրանցով օծեին Հիսուսի մարմինը
կինը, որպես նրա հանդեպ իրենց ջերմ զգացմունքների արտահայտություն, եւ նրանք եկան բերելով իրենց պատրաստած խունկերը ու յուղերը։ Այդ պահին կիրակի արշալույս էր, վաղ առավոտ։ Նրանք տեսան, որ քարը գերեզմանից մի կողմ էր գլորված։ Հիշեք, որ ճանապարհին նրանք խոսում էին, թե ինչ են անելու, քանի որ քարը այնտեղ էր, եւ կարիք կար, որ ինչ որ մեկ այնտեղ աշարժեր։ Ի զարմանս իրենց, երբ տեղ հասան, քարը արդեն հեռու էր գլորված գերեզմանից, եւ երբ ներս մտան, Տեր Հիսուսի մարմինը չգտան։ Կիրակի առավոտ էր, շաբաթվա առաջին օրը, Հիսուսի մահվան երրորդ օրը, եւ նա արեց ճիշտ այնպես, ինչպես ասել էր, որ երրորդ օրը հարություն էր առնելու, եւ պատմությունը ամբողջացնելու համար շատ համառոտ։ Վերհիշենք, որ կանայք հավանաբար կապ ունեին Բեթանիա կոչվող վայրի հետ, որ մոտ 3 կիլոմետր հեռավորության վրա էր, եւ առավոտյան ըստ մյուս ավետարանների Մարիամ Մագդաղենացին, մյուս Մարիամը, Հովսեսն ու Հակոբոսի մայրը եւ Կղեովպասի կինը միասին են ճանապարհ ընկնում։ Նրանք երկուսով ճանապարհ են ընկնում, իսկ մյուս կանայք միասին։ Մարիամ Մագդաղենացին, որ նրանց մեջ համարվում էր ամենաերիտասարդը, առաջինն է տեղ հասնում։ Ըստ Հովհաննես 20-րդ գլխի նա տեղ է հասնում, երբ դեռ մութ էր, եւ նա այնտեղ մենակ էր, որովհետեւ Հովհաննեսն ասում է, որ Մարիամ Մագդաղենացին եկավ այնտեղ եւ առավոտյան մթնաշաղի միջով նայելով նշմարեց, որ քարը մի կողմ էր գլորված։ Նա անմիջապես եզրակացնում է, որ ինչ որ մեկը գողացել է Հիսուսի մարմինը, սակայն գերեզմանի մեջ չի մտնում։ Նա չի գնում մյուս կանանց տեսնելու, այլ շրջվում է եւ գնում ուրիշ ուղղությամբ։ Առավոտվա աղջամուղջի մեջ կանայք չեն տեսնում նրան, գուցե այն պատճառով, որ նա ուրիշ ուղղությամբ էր գնացել։ Ճանապարհները բազում էին։ Հովհաննեսն ասում է, որ նա ուղիղ գնաց առաքյալների, Պետրոսի ու Հովհաննեսի մոտ, որպեսզի նրանց պատմեր, որ Հիսուսի մարմինը գողացել են, եւ Հովհաննեսն ասում է, որ նա այդպես էլ արեց։ Ըստ Հովհաննես 21-2 խոսքերի, նա Պետրոսին ու Հովհաննեսին պատմում է, որ Հիսուսի մարմինը գողացել են։ Նա այդ եզրահանգման էր եկել։ Նա հարության հետ կապված ոչ մի ակնկալիք չուներ եւ ոչ ոք չուներ, ոչ նա, ոչ մյուս կանայք, ոչ առաքյալները, ոչ ոք։ Պետրոսն ու Հովհաննեսը նրա ասածից մղված գնում են ստուգելու, ուղևորվում են դեպի գերեզման։ Հավանաբար նախքան Մարիամը կհասներ նրանց մոտ, մյուս կանայք եկան եւ հենց այդտեղ մենք տեսնում պատմության շարունակությունը։ Մյուս կանայք տեղ են հասնում։ Նրանք մի փոքր ավելի համբերատարություն են դրսևորում, որպեսզի պարզեն, թե ինչ է տեղի ունեցել։ Եվ Ղուկասն ասում է, որ նրանք մտնում են գերեզմանից ներս, սակայն Տեր Հիսուսի մարմինը չեն գտնում։ Նրանք ընդամենը գտնում են մարմնի կտավները կատարյալ վիճակում, ինչպես մենք հետո ենք կարդում, որովհետև հենց դա եղավ վկայություն Պետրոսի ու Հովհաննեսի համար։ Այսպիսով, Մարիամ Մագդաղենացին առաջինն է տեղ հասնում, այնուհետև գնում է մոտ 3 կիլոմետր, որպեսզի տեսնի Պետրոսին ու Հովհաննեսին։ Այդ ընթացքում հավանաբար նրա գնալուց շատ չանցած մյուս կանայք են տեղ հասնում։ Նրանք պատկերացում չունեն, թե ինչ էր մինչ այդ տեղի ունեցել, ինչպես եւ մյուսները։ Մատթեոսը մեզ ասում է, թե ինչ էր տեղի ունեցել։ Մատթեոս 28:4 ասում է, որ հռոմեական պահակախումբը այնտեղ էր, քանի որ հրեաները գնացել էին Պիղատոսի մոտ եւ ասել. մենք պահապան զինվորների կարիք ունենք, որովհետեւ վախենում ենք, որ ինչ որ մեկը կարող է մարմինը գողանալ, որից հետո վերջին մոլորությունը ավելի վատ կլինի, քան առաջինը։ Այնպես որ մենք պահակախմբի կարիք ունենք գերեզմանը հսկելու համար, որպեսզի ոչ ոք չկարողանա մարմինը գողանալ եւ հարությունը կեղծել, եւ ապահովության համար այնտեղ պահակախումբ էր նշանակվել։ Պահակախումբը այնտեղ դրվեց արդեն ուշ երեկոյան։ Մատթեոս 28:2-4-ը ասում է, որ գիշերվա մթության մեջ երկնքից հրեշտակ իջավ։ Հրեշտակի իջնելու հետ միաժամանակ այնքան ուժեղ երկրաշարժ եղավ, որ երկիրը ցնցվեց։ Զինվորները տեսան հրեշտակին եւ զգացին երկրաշարժը։ Նրանք տեսան այդ լուսափայլ շողշողուն հրեշտակին, որ մի կողմ գլորեց քարը ու նստեց դրա վրա։ Վախից ցնցված նրանք ընկան մի տեսակ ուշագնացության մեջ, սակայն նրանք հիշում էին, թե մինչև այդ պահը ինչ էին տեսել։ Երբ նրանք վերջապես թափվեցին, այլևս հրեշտակին չտեսան, սակայն քարը մնում էր մի կողմ գլորված։ Նրանք պետք է որ ներս նային համոզվելու համար։ Նրանք նույնպես տեսան մարմնի կտավները, որ այնտեղ դրված էին, ինչպես նաև
վարշամակը, որ նրա գլխի շուրջն էր փաթաթված, առանձին դրված էր, եւ անմիջապես գիշերվա մթին նրանք գնացին հրեա առաջնորդների մոտ։ Մատթեոս 28:11-ից 15 ասում է, որ նրանք հրեա առաջնորդների մոտ գնալով ճշտությամբ պատմեցին, թե ինչ էր տեղի ունեցել։ Մենք այնտեղ ենք, հսկում էինք այդ վայրը եւ կնքել էինք գերեզմանը։ Հանկարծ ուժեղ երկրաշարժ եղավ, դա պետք է որ շատ տեղային երկրաշարժ լիներ, քանի որ հրեաները դրա վերաբերյալ ոչինչ չեն ասում, եւ այդ երկրաշարժի ժամանակ երկնքից լուսաշող փայլուն հրեշտակը իջավ եւ քարը մի կողմ գլորելով նստեց դրա վրա։ Մենք ստուգեցինք գերեզմանը, սակայն մարմինը այնտեղ չէր։ Սա շատ կարևոր է։ Հրեա առաջնորդների արձագանքը այսպիսին էր. դուք ոչ ոքի չեք կարող այդ մասին պատմել, դուք ոչ ոքի չպետք է այդ մասին պատմեք, դուք պետք է սուտ խոսեք, դուք պետք է ստեք եւ ասեք, որ աշակերտներն են գողացել մարմինը, մենք ձեզ դրա համար կվճարենք, որպեսզի դուք սուտ խոսեք։ Ինչու նրանք հորինեցին այդ սուտը, ինչ էին ուզում նրանք թաքցնել, ճշմարտությունը։ Նկատի ունեմ, որ այստեղ մենք տեսնում ենք հրեա առաջնորդների վկայությունը այն մասին, որ հարությունը իրոք եղել էր։ Դա նրանց կարծես շատ չզարմացրեց, քանի որ գիտեին, որ Հիսուսը կյանքի վրա իշխանություն ուներ։ Նրանք գիտեին այդ մասին։ Հիսուսը կույրին տեսողություն էր շնորհել, խուլին լսողություն, համրին խոսելու ունակություն, նա ոտքեր էր տվել անդամալույցներին ու կաղերին, եւ հիմա նա հարություն էր առել մեռելներից։ 3 տարի շարունակ հրաշքները հետևել էին նրան։ Նրանք երբեք չէին հետազոտել նրա հրաշքները։ Նրանք երբեք չէին փորձել իրենց խորը հետազոտություններով հերքել նրա հրաշքները։ Դրանք մշտական էին եւ շարունակական, դրանք բազմաթիվ էին ու բազմազան, նրանք գիտեին, որ գործ ունեն շատ հզոր, զորավոր անձնավորության հետ։ Նրանք այս ամենը գիտեին, երբ զինվորները նրանց պատմեցին տեղի ունեցածի մասին։ Նրանք գիտեին, որ դա հենց այն էր, ինչ տեղի էր ունեցել, որովհետեւ ոչ ոք չէր կարող մարմինը գողանալ, երբ հռոմեական պահակախումբն այնտեղ էր։ Այնպես որ նրանք ընդամենը կարող էին դա ծածկել եւ որպեսզի ծածկեին, սուտ հորինեցին, որը հաստատեց հարությունը։ Նրանք ոչ մի բացատրություն չպահանջեցին եւ զարմանալի չէ, որ նրանք ոչ մի հետաքննության հարց չբարձրացրեցին։ Նրանք չասացին, ոչ, ինչ եք ասում, նորից չի կարող պատահել, ինչ երկրաշարժ, ինչ լուսափայլ հրեշտակ։ Նրանք երբեք նման բան չէին տեսել, ոչ էլ գիտեին ինչ որ մեկին, որ տեսել էր, ինչպես թե մենք պետք է ավելի մանրամասն ու ուշադիր հետաքննենք դա, չէ որ նրանց համար դա շատ կարևոր հարց էր։ Նրանք ուզում էին, որ Հիսուսը մեռած լիներ։ Նրանք ամենաշատը կկորցնեին, եթե պարզվեր, որ Հիսուսը ողջ է, չէ որ նրանք պետք է ցանկանային պարզել, թե ինչ էր իրականում տեղի ունեցել։ Նայեք, ակնհայտ էր, որ գերեզմանը դատարկ էր։ Կտավները առանձին մի կողմ էին դրված այնտեղ, որտեղ նախկինում մարմինն էր դրված, այնպես որ մարմինը դուրս էր եկել այդ կտավների միջից։ Դրանք այն նույն տեղում էին, որտեղ նախկինում մարմինն էր դրված։ Ոչ ոք չէր կարող մարմինը գողանալ, իսկ թաղման կտավները թողնել նույն վիճակում։ Նրանք մարմինը կտանեին շտապելով, վերցնելով այն վիճակում, ինչպես այն կար, մանավանդ որ պահապանները հսկում էին գերեզմանը, բայց դա իրականում հարություն էր։ Նրանք գիտեին, որ դա հարություն էր։ Նրանք հասկանում էին, որ ուրիշ ոչ մի բացատրություն չկար եւ ասացին. եկեք ստենք։ Բայց եւ այնպես նրանք ավելի ազնիվ էին, քան այն սկեպտիկներն ու լիբերալները, որոնք տարիներ շարունակ փորձում են ապացուցել, որ աշակերտներն են գողացել Հիսուսի մարմինը։ Նույնիսկ հրեա առաջնորդները գիտեին, որ դա այդպես չէր։ Դրա համար նրանք սուտ հորինեցին մարմինը գողանալու մասին։ Այդ պատմությունը արժանահավատ էր թվում, եւ նրանք իրենց բավարարված զգացին։ Նրանք այլևս ոչ մի հետաքննություն չձեռնարկեցին, ոչ մի բացատրություն չպահանջեցին, երբեք կասկածի տակ չդրեցին պահապանների արդյունավետությունը։ Նրանք չասացին. իսկ ինչ էիք դուք անում այդ ժամանակ, դուք արթուն եք, այդ ինչ տեսակ անվտանգություն եք դուք ապահովում։ Նրանք երբեք նման հարցեր չտվեցին, նրանք նույնիսկ հարության վերաբերյալ հարցեր չտվեցին։
հրեշտակի վերաբերյալ հարցեր չտվեցին, երկրաշարժի վերաբերյալ հարցեր չտվեցին, դատարկ գերեզմանը հզոր փաստարկ է։ Նրանք հաստատ թույլ տեսություն չէին առաջադրի։ Դե գուցե Հիսուսն ուշագնաց էր եղել, իսկ հետո ինքնուրույն հեռացել էր։ Ոչ, ոչ։ Մի խաչված մարդ, որ 6 ժամ շարունակ մնացել էր խաչից կախված եւ արյունակամ էր եղել, բայց վերքերի պատճառով, որ այնքան ակնհայտ էր, որ մեռած էր, որ նույնիսկ նրա ոտքերը չկոտրեցին, այլ միայն նիզակով կողը խոցեցին, որտեղից արյուն ու ջուր հոսեց նրա սրտից, նրա մեռած մարմինը հանեցին խաչից, փաթաթեցին եւ դրեցին գերեզման, եւ ինչ որ մարդիկ ուզում են ասել, որ 2 օր այնտեղ մնալուց հետո նա սկսեց իրեն լավ զգալ, արթնացավ, վեր կացավ, ոտքի կանգնեց, մոտեցավ այդ հսկայական քարին, որ փակում էր գերեզմանի մուտքը, եւ այնքան ուժ գտավ իր մեջ, որ մի կողմ հրեց քարը, անհեթեթության աստիճան ծիծաղելի է, եւ նաեւ հեռանալիս իր վրայի կտավները թողեց այնտեղ։ Նրանք գիտակցում էին այս ամենը եւ նույնիսկ չառաջարկեցին այդպիսի հիմար միտք։ Նրանք գիտեին, որ զինվորները ստուգել էին գերեզմանը, որպեսզի համոզվեին, որ նա այնտեղ չէ։ Վստահ են, որ զինվորները նրանց պատմել էին թաղման կտավների մասին, որոնք այնքան համոզիչ էին, որ Հովհաննեսը բոլորից առաջ հավատաց եւ կարծում են Պետրոսը նույնպես, երբ տեսավ դատարկ գերեզմանը եւ թաղման կտավները, որոնք դրված էին այնտեղ, որտեղ մի ժամանակ մարմինն էր դրված։ Այսպիսով փաստարկներից առաջինը, որ 4 ավետարանիչներն ուզում են, որ մենք հասկանանք, դատարկ գերեզմանն է, որ ուրիշ ոչ մի բացատրություն չունի, բացի հարությունը։ Երկրորդ հզոր փաստարկը հրեշտակների հայտնվելն ու վկայություն տալն է, 4-ից 7 համարները, եւ եղավ, երբ նրանք խիստ տագնապած ու անհանգստացած նայում էին, ահա նրանց մոտ կանգնեցին փայլուն հագուստներով 2 մարդիկ։ Մյուս ավետարանիչներն ասում են, որ դրանք հրեշտակներ են, երիտասարդների տեսքով։ Երբ կանայք ահով լցված իրենց երեսները խոնարեցրին դեպի գետինը, այդ մարդիկ նրանց ասացին. ինչու է կենթանին մեռածների մեջ փնտրում, նա այստեղ չէ, այլ հարություն է առել։ Հիշեք, թե նա ինչ ասաց ձեզ, երբ ձեզ հետ դեռ Գալիլեայում էր, ասելով, թե պետք է մարդու որդին մեղավոր մարդկանց ձեռքը մատնվի, խաչվի եւ 3-րդ օրը հարություն առնի։ Սա ամենակարևոր փաստարկն է, աստվածային վկայություն։ 2 հրեշտակներ Աստծուց ուղարկված երկնքից իջան ներքև, որպեսզի հռչակեն ճշմարտությունը, որ նա հարություն է առել, որ նա այնտեղ չէ։ Այսպիսով գերեզմանի դատարկությունը, հրեշտակների վկայությունը հաստատում են եւ հավաստում են հարությունը։ Մեր փաստարկները հիմնված են փաստերի վրա, աստվածային հայտնությունների վրա, եւ դրանք մեզ բերում են 3-րդ ու 4-րդ փաստարկներին, որ նոր կտակարանի գրողները տալիս են մեզ։ 3-րդ կանանց վկայությունը, սա հրաշալի է։ 8-րդ համարն ասում է, նրանք հիշեցին նրա խոսքերը, սա կանանց արձագանքն էր հրեշտակների խոսքին, որոնք հիշեցնում են, թե ինչ էր ասել Հիսուսը նրանց, քանի դեռ Գալիլեայում էր։ Հիշեք, որ նրանք Հիսուսի հետևից եկել էին Գալիլեա եւ լսել էին, որ նա այնտեղից խոսել էր այդ մասին, իսկ իր ծառայության վերջին 1 տարին անցկացրեց Հրեաստանում, սակայն երբ Գալիլեայում էր, նրանց ասաց, որ մատնվելու է մեղավոր մարդկանց ձեռքը, խաչվելու է եւ 3-րդ օրը հարություն է առնելու, եւ 8-րդ համարն ասում է, որ նրանք հիշեցին նրա խոսքերը։ Հիսուսը առնվազն 3 անգամ տարբեր առիթներով ասել էր նրանց այդ մասին։ 4 ավետարաններում դա մի քանի անգամ է արձանագրված, սակայն ամենակիչը 3 տարբեր անգամներ Հիսուսը նրանց ասել էր, որ պետք է մատնվեր մեղավորների ձեռքը, պետք է խաչվեր, բայց 3-րդ օրը հարություն առներ։ Հիմա այդ ամենը սկսում էր իմաստավորվել։ Հրեշտակները նրանց մի հայտնություն էին բերել, որ նրանք չէին կարող հերքել։ Նրանք հասկանում էին, որ կանգնած էին Աստծո հրեշտակների առաջ, դրա համար էլ երեսները ցած էին խոնարել, քանի որ վախի մեջ էին այդ սուրբ էակների առաջ։ Նրանք լսեցին Աստծո պատգամը, հիշեցին Հիսուսի խոստումը, եւ հիմա արդեն ոչ միայն դրսում էր արևածագ, այլ նաեւ նրանց հոգիների
գիշերներում նրանք սկսեցին ըմբռնել այդ ամենը։ Նրանք հիշեցին Հիսուսի խոսքերը, իսկ հետո եւ սա ինձ շատ է դուր գալիս։ Նրանք վերադառնում են գերեզմանի մոտից եւ ուր են նրանք գնում 9-րդ համար պատմելու 11-ին եւ մյուսներին, սակայն նրանք բոլորը վախեցած եւ թաքնված էին։ Տղամարդիկ վախեցած էին, նրանք հետ էին դառնում եւ գնում են, իսկ ովքեր են ճանապարհին, Պետրոսն ու Հովանեսը, նրանք ճանապարհին են, որովհետև Մարիամ Մագդաղենացին նրանց արդեն ասել էր, որ ինչ որ մեկը գողացել է Հիսուսի մարմինը։ Այսպիսով Պետրոսն ու Հովանեսը գերեզմանի ճանապարհին են, երբ այս կանայք ճանապարհ են ընկնում առաքյալների մոտ, սակայն նրանք ուրիշ բան ունեն ասելու, քան Մարիամ Մագդաղենացին։ Մարիամը նույնիսկ գերեզմանից ներս չէր նայել, նա չէր տեսել թաղման կտավները, չէր տեսել հրեշտակին, նա սխալ տեղեկություն ուներ, իսկ այս կանայք ճիշտ տեղեկություն ունեն։ Սա շատ հետաքրքիր է։ 9-րդ համարն ասում է. եւ գերեզմանից վերադառնալով այս բոլորը պատմեցին 11-ին եւ մյուսներին, բայց մի րոպե սպասեք, ճանապարհին ինչ որ բան է տեղի ունենում։ Նայեք Մատթեոս 28-րդ գլուխը, ճանապարհին ինչ որ բան է տեղի ունենում։ Չգիտեմ Ղուկասն ինչպես կարող էր սա բաց թողնել, եթե ոչ միայն Սուրբ Հոգուց մղված։ Մատթեոս 28:8-ն ասում է. եւ նրանք անմիջապես գերեզմանից ելնելով վախով ու մեծ ուրախությամբ վազեցին նրա աշակերտներին հայտնելու։ Սկզբում կար միայն վախը, որ տեսել էին հրեշտակին, իսկ հիմա նաև ուրախություն։ Ինչ ուրախություն, որովհետև նրանք սկսել էին հասկանալ, իսկ հիմա վազում էին նրա աշակերտներին հայտնելու։ Ես սա շատ եմ սիրում։ Մատթեոս 28:9 ահա Հիսուսը հանդիպեց նրանց ու ասաց. ողջույն ձեզ։ Ինձ ահավոր դուր է գալիս այս ամենի պարզությունը, ներառված չէ ոչ մի արտասովոր բան, գրված չէ, որ նորից երկրաշարժ եղավ, երկինքը գոռգոռաց, աստղերը թափվեցին, մարդիկ շեփոր հնչեցրեցին, պարզապես բարև ձեզ կանայք։ Նրանք մոտենալով նրա ոտքերին փարվեցին ու երկրպագեցին նրան։ Նրանք տեսան նրան։ Նրանք հենց նոր տեսել էին դատարկ գերեզմանը, հրեշտակային գերբնական հայտնություն էին ստացել, իսկ հիմա էլ տեսնում են հարության Քրիստոսին, եւ Հիսուսն ասաց նրանց. մի վախեցեք։ Նրանց ուրախությունը նորից փոխվել էր վախի։ Գնացեք իմ եղբայրներին ասացեք, որ գնան Գալիլեա եւ այնտեղ կտեսնեն ինձ։ Նրանք կտեսնեն ինձ, նրանք կտեսնեն ինձ Գալիլեայում, նրանք ինձ կտեսնեն նախքան Գալիլեա գնալը, սակայն ես ուզում եմ, որ նրանք գնան Գալիլեա եւ այնտեղ ես կհանդիպեմ նրանց հետ։ Եվ հենց այդպես էլ եղավ։ Եվ կանայք ճանապարհ ընկան։ Նրանք գնում էին հայտնելու 11-ին, որ առաքյալների պաշտոնական անվանումն էր, քանի որ նրանք 12-ն էին, իսկ հիմա 11-ը, թեև իրականում միայն 9-ն էին այնտեղ, որովհետև Պետրոսն ու Հովանեսը գերեզմանի ճանապարհին էին։ Այսպիսով կանայք, որ գնում էին առաքյալներին տեսնելու, Հիսուսին տեսնելուց հետո ավելի հաստատ որոշեցին. գնացեք եւ ասացեք։ Ինչպիսի ապրումներ նրանք ունեցան, դուք կարող եք ասել, մի տեսակ տարօրինակ է, որ միայն կանայք եղան Տեր Հիսուսի հարության առաջին ականատեսները։ Գուցե դա կանանց մեծարելու համար է։ Իհարկե, դա նպաստում է դրան, որովհետև ես չգիտեմ մեկ ուրիշ բան, որ կարողանար դրանից ավելի մեծարեր նրանց, սակայն դա առաջնային նպատակը չէ։ Առաքյալներից քանիսն էին խաչի մոտ կանգնած, երբ Հիսուսը խաչվում էր։ Քանիսը։ Մեկ հոգի, Հովանեսը, իսկ դա բավարար չէր։ Ցանկացած վկայություն պետք է հաստատվի 2 կամ 3 վկաների բերանով։ Ուր էին առաքյալները։ Նրանք այն ոչխարներն էին, որ ցրվել էին, երբ նրանց հովվին հարվածել էին, ինչպես Հիսուսն էլ ասաց, նրանք թաքնված էին։ Այս պատմությունը հրաշալի վկայություն է կանանց գնահատելու, կանանց քաջալերելու, կանանց մեծարելու համար, սակայն ավելին, քան դա, բարեկամներս, նրանք այն փոքրիկ խումբն էին, որ տեսան, թե ինչպես Հիսուսը մահացավ, խաչվեց, իսկ հետո էլ տեսան հարության Քրիստոսին։ Հետևաբար միայն նրանք կարող էին արժանահավատ ականատես վկաներ լինել։ Տղամարդկանցից ոչ ոք չէր տեսել Հիսուսի մահը։
Հովանեսից բացի տղամարդկանցից ոչ ոք չէր տեսել Հիսուսի թաղումը, որ նրա մահվան վավերացումն էր, այնպես որ կանայք պետք է լինեին առաջին ականատեսները, որովհետև հենց նրանք էին մյուս նախորդ դեպքերի ականատեսները, իսկ առանց մահվան եւ թաղման հարություն չէր կարող լինել, եւ նրանք պետք է վկային իրական մահվան, իրական թաղման, իրական հարության մասին։ Նրանք այդ բոլորը տեսել էին։ Նրանք տեսել էին նրա մահանալը։ Նրանք գիտեին, որ նա մահացած էր, քանի որ նրա ոտքերը չէին կոտրել։ Նրանք գիտեին, որ նա մահացած էր, քանի որ երբ նիզակը նրա կողը խոցեցին, այնտեղից արյուն եւ ջուր դուրս հոսեց։ Նրանք գիտեին, որ նա մահացած էր, որովհետեւ տեսան, թե ինչպես էին նրան թաղում։ Իսկ հիմա նրանք գիտեին, որ նա ողջ է, քանի որ տեսան նրան։ Եվ 9-րդ համարում նրանք այս ամենը պատում են 11-ին եւ մյուսներին։ Այդ պահին 11-ից միայն 9-ն էր այնտեղ, թեև ասվում է 11-ին, որովհետև դա նրանց պաշտոնական անվանումն էր։ Այնտեղ են նաև ուրիշ հավատացյալներ, որոնցից երկուսին տեսնում ենք Էմաուսի ճանապարհին, որոնցից մեկը Կղեոֆպասն էր, այնպես որ առաքյալների հետ ուրիշ աշակերտներ էլ կային։ Հետո 10-րդ համարում հետաքրքիր մի բան կա։ Նրանք էին Մարիամ Մագդաղենացին, Հովհաննան, Հակոբոսի մայր Մարիամը եւ ուրիշներ, որոնք այս ամենը պատմեցին առաքյալներին։ Այստեղ խնդիր է առաջանում, ինչպես հասկանալ, որ Մարիամ Մագդաղենացին այնտեղ էր, ինչպես էր նա միացել այդ խմբին։ Վերջին բանը, որ Մարիամ Մագդաղենացու մասին լսում ենք, այն է, որ նա գնաց այնտեղ, սակայն նույնիսկ գերեզմանի մեջ չնայեց եւ վերադարձավ սխալ տեղեկությամբ։ Մինչեւ այդ պահը, որքան որ մենք գիտենք, նա ընդամենը եկել էր այն եզրակացության, որ ինչ որ մեկը մարմինը գողացել է։ Նա Պետրոսին եւ Հովանեսին հայտնել էր իր եզրակացության մասին, որ Հիսուսի մարմինը գողացել էին, որի պատճառով նրանք գնացել էին ստուգելու։ Իսկ ինչպես նա միացավ այս խմբին։ Ղուկասը խտացնում է այդ պատմությունը, նայենք Հովանես 20-րդ գլուխը։ Սա սքանչելի է, ինչպես նա կարող էր ականատեսների այդ խմբից լինել, երբ ոչ գերեզմանի մեջ էր մտել, ոչ էլ հրեշտակների ձայնն էր լսել։ Նա հեռացել էր նախքան հրեշտակների հայտնվելը եւ խոսելը։ Նա չէր տեսել հարուցյալ Քրիստոսին, ուրեմն ինչպես կարող էր այդ վկաներից մեկը լինել։ Պատասխանը սա է. նա նորից վերադարձել էր գերեզմանի մոտ։ Ինչ որ մի պահ նա որոշեց, որ պետք է վերադառնա գերեզմանի մոտ, եւ Հովանես 20-րդ գլխի 11-րդ համարում նրան տեսնում են գերեզմանի մոտ արտասվելիս։ Նա մենակ է, բայց Մարիամը գերեզմանի դուրսը կանգնած, լաց էր լինում եւ լաց լինելով կռացավ ու գերեզմանի մեջ նայեց եւ տեսավ երկու հրեշտակ սպիտակների մեջ, որ նստել էին։ Հիմա նրանք ներսում նստած էին։ Սրանք երկու տարբեր տեսարաններ են, երկու տարբեր ժամանակներում։ Այս մեկը միայն Մարիամն է տեսնում։ Նրանք նստած էին այնտեղ, մեկը գլխի կողմում, մյուսը ոտների, որտեղ Հիսուսի մարմինն էր դրված, եւ նրանք ասացին նրան. «Ով կին, ինչու ես լալիս»։ Մի տեսակ անհասկանալի է թվում։ Մտնում ես դատարկ գերեզման ու հանկարծ մի հրեշտակ խոսում է քեզ հետ. «Տիկին, ինչու եք լացում»։ Սովորական խոսակցություն։ Նա ասաց նրանց, որովհետև իմ տիրոջը վերցրել են եւ չգիտեմ թե ուր են դրել նրան։ Նա դեռ պահում է իր տեսակետը։ Եվ երբ այս ասաց, հետ դարձավ ու տեսավ Հիսուսին կանգնած եւ չգիտեր դա Հիսուսն է։ Ինչու՞։ Չգիտեմ։ Գուցե արցունքների միջից չէր կարողանում զանազանել։ Մի բան էլ կա, հարությունից հետո ոչ ոք չէր կարողանում Հիսուսին ճանաչել, միջև նա ինքը հայտնում էր իրեն։ Նույնն ենք տեսնում նաև աշակերտների դեպքում Էմաուսի ճանապարհին։ Հիսուսը նրան նույն հարցն է տալիս. «Ով կին, ինչու ես լալիս, ում ես որոնում»։ Նա էլ կարծելով, թե պարտիզպանն է, ասաց նրան. «Տեր, եթե դու ես վերցրել նրան, ասա ինձ, թե ուր ես դրել, որ ես վերցնեմ նրան»։ Իհարկե հարցը շատ անիմաստ է։ Ինչու պետք է պարտիզպանը Հիսուսի մարմինը գերեզմանից գողանար։ Ես սա շատ եմ սիրում։ Հիսուսը նրան ասաց. «Մարիամ»։ Նա շրջվեց ու ասաց նրան. «Ռաբունի», որ թարգմանվում է վարդապետ։ Այստեղ հավանաբար Մարիամը փորձում է բռնել նրա ոտքերը։ Հիսուսը նրան ասաց. «Մի դիպչիր ինձ, որովհետև դեռ չեմ համբարձել իմ հոր մոտ, բայց գնա իմ եղբայրների մոտ եւ ասա նրանց. ես բարձրանում եմ իմ հոր մոտ եւ ձեր հոր մոտ, իմ Աստծո մոտ եւ ձեր Աստծո մոտ»։ Հիսուսն ասել էր, որ Գալիլեայում պետք է հանդիպեր նրանց, սակայն այդ օրը երեկոյան նա արդեն հանդիպեց
նույնպես նրանց հետ, ինչպես նաև 40 օր շարունակ նախքան համբարձվելը։ 18-րդ համար Մարիամ Մագդաղենացին եկավ եւ աշակերտներին ասաց, թե ինքը տեսավ Տիրոջը եւ թե նա այս բաներն իրեն ասաց։ Տեսնում եք ամբողջ պատկերը։ Կանայք այնտեղ էին, նրանք շնչակտուր հասել էին այնտեղ այն բանից հետո, երբ ճանապարհին հանդիպել էին Հիսուսին եւ ասում էին 9 առաքյալներին. մենք տեսանք նրան, նա կենդանի է, նա ողջ է, մենք տեսանք նրան, նա ասաց. բարի լույս կանայք, մենք խոսեցինք նրա հետ, մենք նաեւ հրեշտակներ տեսանք եւ նրանք նույնպես ասացին, որ Հիսուսը ողջ է, նա արեց ճիշտ այնպես, ինչպես ասել էր, որ անելու է, ամեն բան եղավ ճիշտ նրա ասածի պես։ Իսկ այդ 9 տղամարդիկ ասում են, օհո, ինչ եք ասում, հանգստացեք, հերթով խոսեք, եւ սքանչելի ճշմարտությունն այն է, որ նրանք բոլորը նույն բանն էին ասում, ճիշտ նույն բանը, նրանք կարիք չունեին մի տեսակ ամեն բան անել պատմությունները իրար հետ հարմարացնելու համար, բայց կարծում եմ նրանք շնչակտուր էին եւ հանկարծ այս խոսակցության ժամանակ ներս ընկնում Մարիամ Մագդաղենացին, նա նույնպես վազել էր, նույնպես շնչակտուր էր, ես տեսա Տիրոջը, ես տեսա նրան եւ սկսում է պատմել, թե ինչը Հիսուսը ասել իրեն։ Նա հիմա ինքն էլ ականատեսի կարգավիճակ ունի, քանի որ անձամբ տեսել է դատարկ գերեզմանը, թաղման կտավները, հրեշտակային հայտնություն է ստացել եւ տեսել է հարուցյալ Քրիստոսին։ Նա այս պահին կարծես հավասարվել է մյուս կանանց եւ կարող է Ղուկաս 24-րդ գլխի այդ ականատեսների խմբին պատկանել, որոնք տեսել էին հարուցյալ Քրիստոսին։ Սկեպտիկներն ասում են, օ, նրանք սխալ գերեզման են գնացել։ Իրոք, իսկ հրեշտակները, իսկ հռոմեացիները, ինչպիսի անհեթեթություն, ինչու ուրեմն չգնալ ճիշտ գերեզման, դուրս չբերել մարմինն ու վերջ չտալ այս մոլորությանը։ Մյուսներն ասում են, ոչ, Հիսուսը իրականում գերեզման չի դրվել, դրա համար էլ նա այնտեղ չէր։ Նրանք գցել են հանցագործների փոսը։ Իրոք, ուրեմն նրանք հորինել են Հովսեփ Արիմաթացու պատմությունը։ Կարծում եմ այդ պատմությունից ամենաշատը կտուժեր հենց Հովսեփը, քանի որ եթե պարզվեր, որ նա դիակը թաքցրել է մեկ այլ վայրում, նա լուրջ խնդիրներ կունենար եւ հաստատ կկորցներ իր տեղը Սինեդրոնում։ Իսկ եթե այդ պատմությունը ճիշտ չէր, առաջինը նա կհերքեր դա եւ այն էլ շատ արագ։ Իսկ այստեղ մենք տեսնում ենք մի խումբ կանայք, որոնք բոլորն էլ նույն վկայությունն են տալիս։ Բազմաթիվ ականատեսներ կային եւ դա ընդամենը սկիզբն էր։ Հիսուսը նաեւ հանդիպում է երկու աշակերտների, որոնք գնում էին Էմմաուս։ Պետրոսն է նրան առանձին տեսնում, այդ երեկո նա հայտնվում է 11-ին, բացի Թովմասից։ Մեկ շաբաթ անց նա նորից է հայտնվում 11-ին, որտեղ արդեն Թովմասն էր ներկա, նա աշակերտներին հանդիպում է նաև Տիբերիայի ծովի մոտ, հետո նա Գալիլեայում հանդիպում է մոտ 500 եղբայրների, հետո հայտնվում է Հակոբոսին, հետո հայտնվում է 11-ին, բացի Թովմասից։ Մեկ շաբաթ անց նա նորից է հայտնվում 11-ին, որտեղ արդեն Թովմասն էր ներկա։ Նա աշակերտներին հանդիպում է նաև Տիբերիայի ծովի մոտ, հետո նա Գալիլեայում հանդիպում է մոտ 500 եղբայրների, հետո հայտնվում է Հակոբոսին, հետո հանդիպում 11-ին Գալիլեայի սարերից մեկի վրա, որտեղ եւ տալիս մեծ հանձնարարականը, հետո նա հայտնվում է Երուսաղեմում իր համբարձման ժամանակ, հետո նա հայտնվում է Պողոսին Դամասկոսի ճանապարհին, հետո նաեւ Երուսաղեմի տաճարում, իսկ հետո նաեւ Ստեփանոսին քարկոծելու ժամանակ, այնպես որ հարուցյալ Քրիստոսի ականատեսները շատ են։ Եվ հիմա մենք հասանք վերջին փաստարկին, չհավատացող աշակերտները։ Դուք կարող եք ասել, բայց ինչպես է դա ապացուցում հարությունը։ Դա ապացուցում է հարությունը, որովհետև դա ապացուցում է այն փաստը, որ նրանք հարություն չէին կեղծել, որովհետև նույնիսկ չէին էլ ակնկալում այն։ Որոշ քննադատներ ասում են, նրանք սկզբում գողացան մարմինը, իսկ հետո հարության տպավորություն ստեղծեցին, կամ էլ նրանք մասսայական հալուցինացիայի մեջ էին ընկել։ Նրանք չէին կարող հարություն կեղծել, քանի որ չէին սպասում դրան։ Նրանք դրան չէին նայում որպես գերաճպարարական հնարք, քանի որ գաղափար չունեին, որ դա տեղի կունենա։ Մենք տեսնում ենք, եւ սա շատ կարևոր է, որ Ղուկաս 24:11-ն ասում է, բայց նրանց խոսքերը համարվեցին դատարկ խոսքեր, այսինքն առաքյալների համար։ Նրանք դա են մտածում հարության մասին, դատարկ անիմաստ խոսակցություն, որ հուներեն լեյրոս բառն է, որ նշանակում է դատարկ պատմություն, մի տեսակ հորինած պատմություն։ Ինչ էր պատահել այս կանանց։
Նրանք բոլորը նույն բանն են ասում։ Կարևոր չէր, որ նրանց բոլորի պատմությունները համընկնում էին իրար հետ, որովհետև բոլորը նույն բանն էին տեսել, եւ դա դեռ շատ թարմ էր, այնպես չէր, որ շաբաթներ էր անցել եւ նրանք փորձում էին նմանացնել դրանք իրար, այլ նրանք բոլորը միևնույն բանն էին ասում։ Կարևոր չէր, որ նրանց պատմությունները հերթականություն ունեին եւ փոխկապակցված էին։ Կարևոր չէր, որ նրանք այնպիսի մանրամասնություններ էին հաղորդում, որոնք չէին կարող որոշ բացատրություն ունենալ։ Աշակերտները մտածեցին, որ այդ բոլորը անիմաստություն է եւ չարժե դրան հավատալ։ Նրանք արհեստական հարություն չէին սարքել։ Նրանք նույնիսկ չէին էլ մտածում, որ այդպիսի բան կարող էր տեղի ունենալ։ Ղուկասը Պետրոսի հետ կապված մի փոքրիկ նշում է անում։ Պետրոսը դրանից առաջ ոտքի էր կանգնել, որ բնական պորտքում էր եւ գնացել էր գերեզման, կռացել էր, ներս նայել, տեսել միայն կտավները եւ գնացել տուն մտածելով, թե ինչ էր տեղի ունեցել։ Ինչ էր ձեր կարծիքով նա մտածում։ Ինչ է նշանակում մտածել կատարվածի վերաբերյալ։ Թոհումաձո բառն է, որ նշանակում է զարմանալ, ապշել։ Կարծում եմ նա սկսել էր այսպես մտածել. սա հարություն է, սա հարություն է։ Պետրոսը գնացել էր գերեզմանի մոտ եւ դա նախքան Մարիամ Մագդաղենացու հետ գալն էր։ Նախքան կանանց գալը, վկայելը Հովանեսի մոտ ժամանակագրությունը հստակ է։ Դրա համար եկեք գնանք Հովանես 20-րդ գլուխ, սա հրաշալի է։ Երրորդ համար, ուստի Պետրոսը եւ մյուս աշակերտը ելան ու դեպի գերեզմանը գնացին։ Մյուս աշակերտը Հովանեսն է։ Պետրոսը Հովանեսի հետ գնում է գերեզմանի մոտ, այն էլ վազելով։ Նրանք գնում են ստուգելու Մարիամի պատմությունը մարմինը գողանալու մասին։ Մյուս աշակերտը Պետրոսից արագ վազեց, որ Պետրոսի բնավորությունն իմանալով կարծում եմ պետք է որ անհանգստացներ նրան, որովհետև նա միշտ ուզում էր առաջինը լինել։ Բայց Հովանեսը ավելի երիտասարդ էր, ավելի արագ էր վազում եւ առաջինը եկավ գերեզմանի մոտ։ Կռացավ ու ներս նայեց։ Նա մի փոքր հետ է պահում իրեն, փորձելով ըմբռնել այդ ամենը։ Սիմոն Պետրոսն էլ հասավ, որ նրա հետևից գալիս էր ու գերեզմանի մեջ մտավ։ Իհարկե նա պետք է անցներ Հովանեսի կողքով ու ներս խուժեր գերեզման եւ տեսավ կտավները այնտեղ դրված եւ վարշամակը, որ նրա գլխի շուրջն էր, մյուս կտավների հետ չէր, այլ առանձին ծալված մի կողմ էր դրված։ Դրանք խառնիխուռը այս ու այն կողմ գծված չէին, այլ դրված էին հենց այնտեղ, որտեղ Հիսուսի մարմինն էր ժամանակին դրված։ Այն ժամանակ մյուս աշակերտներն ներս մտավ, նա որ առաջինն էր գերեզման հասել, տեսավ եւ հավատաց։ Ինչ? Նա հավատաց, նա ընդամենը տեսել էր դատարկ գերեզմանն ու թաղման կտավները, սակայն հիշեք, որ մինչ այդ նրանք միայն լսել էին Մարիամ Մագդաղենացու վկայությունը, այնպես չէ։ Նրանք դեռ չէին լսել մյուս կանանց վկայությունները, նրանք Մարիամին տեսնելուց հետո դուրս էին եկել։ Այդ ընթացքում մյուս կանայք են հասնում գերեզման, տեսնում են Հիսուսին եւ գնում են այդ վկայություններով։ Հովանեսին փաստորեն հավատալու համար բավական եղավ այն, որ տեսավ դատարկ գերեզմանն ու կտավները, եւ դա հերիք էր, որ նա հավատար։ Նա գիտեր, որ մեռած Հիսուսը չէր կարող ներսից քարը մի կողմ գլորել։ Նա հաստատ տեսել էր Հիսուսին մեռած վիճակում, որովհետև այնտեղ էր։ Նա ուրիշ ոչ մի բացատրություն չգտավ, քան այն, որ Հիսուսը հարություն է առել եւ հավատաց, քանի որ դեռ մինչ այդ պահը գիրքը չգիտեն, թե նա պետք է մեռելներից հարություն առնի, բայց նա հավատաց, ապա աշակերտները նորից տուն գնացին։ Հետաքրքիր է, չէ՞։ Վստահ եմ, որ նրանք չգիտեին ինչ անել։ Ինչ պետք է անենք սրանից հետո։ Եվ քանի որ չգիտեին ինչ անել, գնացին տուն։ Հիմա վերադառնանք Ղուկասի մոտ։ Ահա թե ինչ են ասում Պետրոսի մասին 12-րդ համարում։ Կտավները տեսնելուց հետո պատահածի մասին մտորելով գնաց։ Չէ, սա գողերի արած չէ, որովհետև եթե գերեզմանի գողեր լինեին, պարզապես մարմինը կվերցնեին եղած վիճակում եւ կտանեին։ Նրանք ժամանակ չէին վատնի կտավները հանելու վրա, իսկ հետո խնամքով ծալեին ու տեղը դնեին։ Նրանք կվերցնեին մարմինն ու կփախնեին։ Այդ ամենը շատ համոզիչ էր։ Հովանեսը հավատաց, Պետրոսը դեռ պայքարների մեջ էր, երբ ուղևորվում էր տուն։ Այդ ընթացքում կանայք փորձում են մյուս 9-ին համոզել, որ այդ ամենը իրոք տեղի է ունեցել, իսկ նրանք էլ բացարձակապես չեն ուզում հավատալ։ Ինչու՞։ Ինչու են նրանք այդքան համառ։ Հիմա գնանք Ղուկաս 24:19-ին, որ Էմաուսի ճանապարհի պատմությունն է,
Որտեղ Հիսուսը հանդիպեց աշակերտներից երկուսին, նրանք քայլելով գնում էին դեպի Էմաուս։ Հիսուսը մոտենում է նրանց, իսկ նրանք չեն ճանաչում, որ Հիսուսն է, եւ սկսում է զրուցել նրանց հետ։ Նրանք տրտմած տեսք ունեն։ Ինչու եք տրտմած։ 19-րդ համար Հիսուս Նազովրեցու մասին, որ Աստծո եւ մարդկանց առաջ մարգարե էր, հզոր գործերով եւ խոսքով, եւ ինչպես գլխավոր քահանաներն ու իշխանավորները նրան հանձնեցին, որ մահվան դատապարտվի եւ խաչեցին նրան։ 21-րդ համարը իսկ մենք ակնկալում ենք, թե նա է որ փրկելու է Իսրայելը։ Բացի այդ, այսօր երրորդ օրն է, որ կատարվեցին այս բաները, նրանք 3 օր չէին տեսել նրան։ Կանայք պատմել էին, որ Հիսուս ողջ է, բայց նրանք չէին հավատացել։ Արդեն երրորդ օրն է, բայց ոչինչ տեղի չի ունենում։ Մենք հույս ունենք, որ մի բան կլիներ, նաև 22-րդ համարը։ Սակայն մեր խմբից մի քանի կանայք նույնպես զարմացրին մեզ, որ վաղ առավոտյան գնացել էին գերեզման, երբ նրա մարմինը չգտան, եկան ասելով, թե նաև հրեշտակների մի տեսիլ են տեսել, ովքեր ասում են, թե նա կենդանի է, եւ մեզանից ոմանք գնացին գերեզման, Պետրոսն ու Հովհաննեսը, ու գտան ճիշտ այնպես, ինչպես կանայք ասացին, բայց նրան չտեսան։ Պետրոսն ու Հովհաննեսը Հիսուսին չէին տեսել, բայց մյուսներին ամեն բան տեղեկացրել էին։ Գիտեք, մենք գնացինք գերեզման, Հիսուսը հնարավոր է ողջ է, բայց մենք նրան չտեսանք։ Նրանք դեռ փորձում են ըմբռնել ու հավատալ, սակայն դեռ լիովին համոզված չեն։ Այսինքն նրանց համառությունը արտահայտվում էր նրանում, որ չէին ուզում հավատալ, մինչև իրենց աչքով չտեսնեին։ Նայեք, մենք հաճախ Թովմասին մեղադրում ենք չհավատալու համար։ Հիշեք, թե ինչ ասաց նա. եթե նրա ձեռքերի մեխերի նշանները չտեսնեմ եւ իմ մատը մեխերի նշանների մեջ չդնեմ եւ իմ ձեռքը նրա կողի մեջ չխրեմ, ես չեմ հավատա։ Այնպես որ նրանք ճիշտ նույնքան վատ վիճակում էին, որքան Թովմասը։ Նրանք չէին ցանկանում հավատալ կանանց վկայությանը։ Պետրոսն ու Հովհաննեսը վերադարձան ու ասացին նրանց. շատ տարօրինակ է։ Գերեզմանը բաց է, գերեզմանը դատարկ է, իսկ կտավները այնտեղ դրված։ Գիտեք, հնարավոր է նա ողջ է, բայց նրանք դեռ պատրաստ չեն դա ընդունելու։ Բայց եւ այնպես, նախքան օրը կվերջանար, նա հանդիպում է նրանց բոլորին։ Պատճառը, թե ինչու է Սուրբ Գիրքը ներկայացնում աշակերտների անհավատությունը, այն է, որ ներկայացնի այդ տեսությունների անհեթեթությունը, թե աշակերտներն են հորինել հարությունը, որովհետեւ ահավոր շատ փափագել են դա իրականությունը չէ, սակայն կա ավելին, թույլ տվեք պարզապես եզրափակել մի քանի միտք հայտնելով։ Երբ ես փոքր էի, մենք մի փոքրիկ երգ էինք երգում, որ կոչվում էր «Նա ապրում է»։ Ինչ որ մեկը հիշում է այդ երգը, նա ապրում է, նա ապրում է, նա ապրում է իմ սրտում։ Այդ երգը մի տող ուներ, որ միշտ անհանգստացնում էր ինձ։ Դուք հարցնում եք, թե որտեղից ես գիտեմ, որ նա ապրում է իմ սրտում։ Իհարկե սա ճշմարտություն է, սակայն եթե ինձ հարցնեն, թե որտեղից ես գիտեմ, ես շատ ավելին ունեմ ասելու, քանի որ սրտում ապրելը հնարավոր չէ ստուգել։ Ինչ որ մեկը կարող է ասել, դե գիտես ինչ, ես ուրախ եմ, որ նա ապրում է քո սրտում, սակայն դա համընդհանուր չէ եւ դա հնարավոր չէ ստուգել եւ դա չի կարող քեզանից այն կողմ անցնել։ Այսպիսով զգացումները մեզ կարող են օգնել զգացմունքային առումով։ Դրանք կարող են հեռացնել զգացմունքային արգելքները, որպեսզի հավատանք կենթանի Քրիստոսին, հավատանք նրա հարությանը, սակայն պետք է շատ ավելին լինի, քան դա։ Ինձ կարող են ասել, լավ, դուք ունեք զգացումներ, իսկ փաստը լավ բան է։ Եվ ես ձեզ տվեցի փաստեր։ Այն ամենը, ինչ ես ձեզ տվեցի, փաստեր են։ Զգացումները հեռացնում են զգացմունքային արգելքները, իսկ փաստերը հեռացնում են պատմական արգելքները։ Եվ ինչ են անում այդ փաստերը, ինչ են անում այդ փաստարկները, նույնը ինչ փաստագրությունը, դրանք հեռացնում, վերացնում, չեզոքացնում են սխալ կարծիքները, թույլ փաստարկները, անմիտ տեսությունները, զգացումները հեռացնում են զգացմունքային արգելքները, փաստերը հեռացնում են գաղափարական արգելքները, սակայն այնպես չէ, որ դրանք անպատճառ փրկում են։ Դու կարող ես զգալ քո սրտում, որ Հիսուսը մեռելներից հարություն է առել։ Դու կարող ես ասել, այո, կարծես փաստերը այնպեսին են, որ նա հարություն է առել եւ հայտնվել հրեա առաջնորդների շարքում, որոնք բոլորն էլ համաձայն են, որ այո, հենց դա է
Տեր տեղի ունեցել, բայց դա քեզ չի փրկի։ Հարության վերաբերյալ քո զգացմունքները, նույնիսկ հարության վերաբերյալ փաստերը չեն կարող փրկել քեզ։ Միակ բանը, որ կարող է փրկել քեզ, քո հավատն է հարության հանդեպ, բերանով դավանելը, որ Հիսուսը Տեր է, եւ սրտով հավատալը, որ Աստված նրա անմեռելներից հարություն տվեց։ Ահա թե որտեղից է գալիս իրական համոզվածությունը։ Եվ ունենաս այն հավատը, որ հարությունը դարձում է իրական, որպեսզի քո բերանով Հիսուսին Տեր դավանես, այն Հիսուսին, որին Աստված մեռելներից հարություն տվեց։ Հայր մեր, մենք շնորհակալ ենք այս ճշմարտության մեծության համար, շնորհակալ ենք հարության փառքի համար։ Սրանք ճշմարտություններ են, որ մեր քրիստոնեական հավատի, քրիստոնեական ավետարանի եւ բուն քրիստոնեության գագաթնակետն են։ Դա վերաբերում է հարությանը Հիսուսի եւ մեր հարությանը, եւ օգնիր մեզ հասկանալ, Տեր, որ ամբողջ ավետարանը վերջնական իմաստով մեզ բերում է նրան, որ մենք փառավոր մարմնով մտնելու ենք հավերժական երանության մեջ, ծառայելու, սիրելու, փառավորելու քեզ հավիտյանս հավիտենից, լինելու կատարելապես բավարարված, լիովին կայացած, առանց որևէ բան պակասելու, կատարյալ ուրախության մեջ, որ վերջ չունի, օգնիր մեզ հասկանալ հարության ծայրահեղ կարևորությունը, որ այն հանդիսանում է ողջ փրկagorցության պատճառը, երբ մենք շրջապատված քո գահը, փառավորված մարմնով, որ նման է այս մարմնին, կփառավորենք քեզ հավիտյանս հավիտենից։ Սա է ավետարանի խոստումը, ոչ միայն այն, ինչ տեղի է ունենում այստեղ, այլ նաև այն, ինչ մեզ սպասում է նոր երկնքում ու նոր երկրի վրա։ Մենք հենց այդ հույսի լույսով ենք ապրում, հռչակելով հարությալ Քրիստոսի մասին, որի անունով էլ մենք աղոթում ենք։ Ամեն։